Սุลտանիստ ցրուկների ջղաձգումները ազգային ժողովում։ Ծանոթություն. Սุลտանը Ղարաբաղյան մաֆիոզ կլանի ղեկավար Հанցագորց Ռոբի Քոչարյանն է, իսկ ցրուկները Հայաստանի և Պատեվունամ դաշինքի նույնքան հанցագորց անդամներն են։ Սրանք այս մեջքակոր ստրուկները կոնկրետ հանձնարարական ունեն ամեն գնով տապալել կառավարության ծրագրի ընթնումը ազգային ժողովում իսկ դա ինչպես պիտի արվի մի քանի տասնյակից ավելի քրիական գործերովambasdanial Robik Kocharyan-ը շատ կոնկրետ հանձնարարական է տվել անել այնպես որ 44 օրի պատերազմում partutyunə Liovin վերագրվին Nikol Pashinyan-ին այնպես անել որ ոչ մի հնարավորություն չտրվի բացահայտել պատերազմի օրերին արված դավաճանությունը որը խանգարեց կրվող հայ զինվորին սուտ լուրեր տարածելով եւ նրանից թաքցնելով համայն հայությունից ստացած ցուննարը եւ ստրուկները քերտնաճան կը ապանգործի Ինչ ակտիվությամբ խմբովին գրանցվեցին հարցեր տալու վարչապետին։ Թվում է թե հարցեր պիտի տան կառավարության ներկայացած նախագծի շορջանակներուն, բայց չէ, նրանք հանձնարարություն ունեն ամեն ինչից խոսել բացի ծրագրից։ Ինչ ասաց չէին վերագրում վարչապետին ել գախնի բանակցություններ թշնամու հետ, ել դավաճանական հայեր, բանը հասավ այնտեղ, որ սկսեցին գուշակություններ անել թե Նիկոլ Փաշինյանի վարչապետությունը ժամանակավոր է։ Հակադարձումը վարչապետի կողմից, սրանց երեսին ինչպես ապտակ հնչեց, երբ Փաշինյանը մեկաց Ղարաբաղից եկ Հայաստանի նախագահի աթորը բռնազավթած նախորդ երկուսի օրոք Արցախի հartsով տեղի ունեցած այսպես ասած բանակցությունները, վկայեց բանակից ծանած գումարներով շեքեղբալատների գույությունն ու միլիարդավոր դոլարների հապշտակությունը, բայց դե դրանք էլ էլի շարունակեցին իրենց էշը քշել, խրձերով հերթագրվելով հարցեր տալու եւ ելույթներ ունենալու որտեղ միակ թեման վարչապետին քննադատելն էր az դրանց Սերժիկ Սարգսյանին հեռացնելուց հետո մեր երկրում ոչինչ դրական չի արձանագրվել Ժակ Բրելի Սատանան գործի հերոսներն են սրանք ըստ Բրելի գետնի տակ ապրող Սատանան բարձրանում է մի պտույտ տալիս երկրում ընդրովի տեսնում բոլոր ված բաները եւ իջնելով գետնի տակ ուրիի նմանները խնջուկի են նստած թվարկում է տեսածները ամեն մի թվարկածին ուրախությամբ հավելելով վատ է վատ է Ժագբրելի եզրակացությունն է ազդنيف մարդկանց ցավի պատճառում անազնիվներին ուրախություն։ Ահա, այդ անազնիվները ազգային ժողովում այսօր հերթական քստ մտնելի խեղկատակ շուն սարքեցին, որը շատ նման էր նախնդրական օրերի իրենց փողոցային միտինգերին։ Դրանք այնքան անտակտ եւ անդաստյարակ են պահում իրենց, որ վարչապետի մասին խոսելիս ամբյոնի մոտ կանգնած անznavorություն բարերներն են օգտagorցում։ Ամբողջ 2 խմբակցությունով հարցերի տարածից հետո էլ գրանցվեցին ելույթների, որոնք սկսում էին սիրելի հայրենակիցներ բարերով, ովքեր են դրանք սիրելի Յանստան անդամներն են ցանոթ եւ բարեկամները, գուցե այն անամոթ փողամոլ գաշարակերները, որոնք գաշարք վերցրին եւ ձայնտվեցին իրենց Քաչե ժողովուրդը հաստատ իրենց ասած սիրելի հայրենակիցների հստիա տերը չէ։ Սրանք շատ է ցավաստում այն դրական տեղաշարժը, որը կատարվում է մեր երկրում։ Սրանք հատկապես կապտում են, երբ ներկայացված ծրագրում հնչում են հանքարτσունաբերության ոլորտը հարգային դաշտ վերելու հանրային ներդրումների համագործակցելու եւ շատ այլ բարեփոխումների մասին։ Իսկ հակակոռուպցիոն կոմիտեի ստացման գաղափարը ռումբի պես է պայթում սրանց գլխին, որով հետեւ նախքինում իրենց թանանացը հետ բերելու վտանգն է առկա։ Դրանք այդպես էլ չեն ու որոն հոսելավոջի եւ սադրանքների վալ չէ ինչ ջանքեր են թափում իբր մտահոգված են արցախի հartsով արցախի եւ սահմանային յուղերի պաշտպանի տիկնոց են հակել եւ հա հաճում են եւ այդ պես էլ չեն ուզում հասկանալ թե ով եւ երբ է դավաճանել արցախին եւ ժողովրդին իսկ մեր վարչապետը բազում փաստերով հակադարձում է եւ դրանց դնում իրենց արժանի տեղը բայց այդ խուլիգանների երեսի կաշին հաստ է ընդմիջումներին ինչ ակտիվությամբ ծախու լրագրողների միկրոֆոնների առաջ ավելի մեծ pathos-ով ու ավելի մեծ səտով շարունակեցին դահլիճում սարկած իրենց ծիծաղելի եւ զզվանք առաջացնող միտինգը այդպես անցավ այսօր դրանք գնացին իրենց շեֆին զեկուցելու որ պատվով են կատարել ստացած առաջադրանքը կզեկուցեն եւ նոր առաջադրանք կստանան վաղվա համար սաբնորոշես տրուկի ղեկավիճակում գտնվողներին դրանք միշտ ագնապի մեջ جوابորդ Մեկ տագնապելու խնդիր ունենք մենք, խնդի մենք միաստական ենք Մենք մեր երկրի բարձրագույն իշխանության տեր ժողովուրդն ենք եւ վստահում ենք աջակցում ենք մեր կողմից ընտրված լեգիտիմ իշխանությանն ու վարչապետին բայց մենք ավելի զգոն պիտի մնանք որովհետեւ մեր երկրի ներսում ազգադավ դավաճան ուժերը շարունակում են գործել ընդդեմ ժողովրդի դա իսկ կհաղթահարվի անշուշտ միայն թե մենք պահենք մեր միակոմ լինելը եւ գումարյալ ջանքերով այդ նեքին թշնամիներին ցույց տանք իրենց իսկական տեղը սա ժամանակի հրամայականն է որ պարտադրվում է մեզ մեր երկրի այսօրվա եւ վաղվա գրառումը Ալիշ Սողոմոնյանի Facebook-յան էջից Ամերիկան անցած գործի Բայդենի հրամանով սեպտեմբերից կսոմնասիրվի Արցախյան երկրորդ պատերազմը։ Տեսեք, ինչ է սպասվում։ Սենսացիոն Բայդենի հրամանով սեպտեմբերից կսումնա Սիրվի Արցախյան երկրորդ պատերազմը եւ Երակոմ համաձայնագրի իրավական ուժ ունենալը ԱՄՆ-ի ռազմավարական եւ միջազգային ուսումնասիրությունների կենտրոնի վերլուծաբանները կարևոր դասերի շարքում նշել են ժամանակագից մտտակա գործողության ՀՕՊ համակարգերի բացակայությունը ված քողարկումը մեծ կտակումներ ինչպես նաեւ տարբեր զորատեսակների ներդաշնակեցումը Չնայած աշխարհի տարբեր հատվածներում զարգացող բուռն իրադարձությունեն Արցախի դեմ պատերազմը շարունակում է մեծ արդյականություն ունենալ հանակագից օթային պատերազմների ուսումնասիրության համար արժանանալով բազմատիվ հետազոտական կենտրոնների փորձագիտական շορժանակների աշադրությանը Որպես ժամանակակից օթային եւ հրթիրային պատերազմ ոչ մեծ, սակայն խիստ կարևոր, օրինակ 2020 թվականի աշնանը տեղի ունեցած պատերազմի դասերին 안դրադարձել են ԱՄՆ-ի ռազմավարական եւ միջազգային ուսումնասիրությունների կենտրոնի CSIS վերլուծաբանները։ Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցած օթային պատերազմի հիմնական դասը լայնացավ ՀՕՊ համագործկերի կարևորությունն է։ Հայաստանը եւ Ադրբեջանը մոտակա գործողության ՀՕՊ համակարգերի շորադ ունեն սահմանապահ քանակությամբ եւ որակով։ Ադրբեջանն այр բաց է կարողացելը լրացնել դրոնների մեծ քանակության միջոցով խշորտ դերությունները ինչպեսիկ են ԱՄՆ-ն, Չինաստանը, Ռուսաստանը մշակում եւ ծավալում են անօթաչուների հակազդեցության ցեփական միջոցները՝ ներառյալ կինետիկ վորսիչները, էլեկտրոնային խլացուցիչները եւ նույնիսկ անօթաչու թրջող սարքեր։ ՏԵՎԱՅԻ դե ԲԻՍԻ ՏԵԽՆՈԼՈԳԻԱՆԵՐ ՆԵՐԿԱՅԻ ՄՍԱՐԿԱՅՆ ՍԱԿԱՅՆ ՆԴՐԱՆՑ ԳԻՆԵ ԵՎ ԽԱՆԱԿՈՒԹՅՈՒՆԸ ԹՈՒԼՉԻ ՏԱԼԻՍ ԱՆՀՐԱԺԵՇՑ ՑԱՎԱԼՈՎ ՏԵՂԱԿԱՅԵԼ ԱЙԹԵՎՈՄ ՄԱՐՏԱՎԱՐԱԿԱՆ ՄԱԿԱՐԴԱԿՈՒՄ ԶՐԱՀԱՅՆ ԵՎ ՎԵՐԳԵՏՆՅԱ ԾԱՆԸ ԱЙՍ ՏՈՐԱԲԱԺԱՆՈՒՄՆԵՐԱ ՀԱՎԱՆԱԲԱՐ ԽՈՑԵԼԻ ԿԼԻՆԵՆ ԿԱՆԻԴԵՌ ՇՈՐԱԴ ՄՈԲԻԼ ՀԱՄԱԿԱՐԳՔԵՐԱ ՉԲԱԱՐԵԼԱ ՎԵՆԵՎ Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարևոր դասերից է пассив պաշտպանության անհրաժեշտությունը, որտեղով շեշտադրվում նարվում է սեփական ուժերի կողարկման եւ հակառակորդին մոլորեցնելու վրա։ Զինվորները պետք է սովորեն ցանկացած բաחי համարապակել իրենց էլեկտրոնային եւ ջերմային միջոցները ինչպես հայկական այնպես էլ ադրբեջանական կողմից հարաբերակված տեսանյութերը վկայում են որ երկուսն էլ պատրաստ չեն եղել пассив պաշտպանությանը եւ չեն ունեցել անրաժեշտ միջոցները երկու կողմն էլ բաց են գործել շատ են քողարկվել կուտակումները շատ են եղել այս հակամարտության դասերից է նաեւ որ թեև вороժ զինատեսակները չեն փոխուն պատրազմի վարման բնույթը սակայն նոր սպառազինության դաշնակեցումը ժամանակագից մարտադաշտ առավել մահաբեր դարձնում անօթաչուների եւ հրետանու համադրումը ադրբեջանի համար արթունավետություն է ապահովել հաջողությամբ հարվածելով հայ տանկերին եւ U300-ներին մասնավորապես Հոբզորամասերին հասցված հարվածները զամանակապակել են հայկական բանակի ադրբեջանական անօթաչուների դիմակայության հնարավորությունը՝ բացշտասնելով դրանց արդյունավետությունը։ Անցանքները մեր պետության ու ժողովրդի դեմ։ Ամենասան ժամանակը սփռվեց։ Վերջին վարման կարգով որ կարողանանք տենց։ Գեգամ Մանուկյան, խնդրեմ, այ այդ պես տիկին քյուրերը։ Ես եմ nistvarum ինք որ կառնակար կորենքով որովիցե ծովով համանապատակված չէ նիստը վարողի հնարավորությունը վարման կարգը որոշելու շնորհակալություն խնդրեմ պարոն Մանուկյան Թุลտանք պարոն Մանուկյանը խոսի իրենի հայրենակիցներ վերջին օրերին շատ քննարկում էին թե մասնակցել այս ծրագրի քննարկմանը թե ոչ ծրագիրը որը կապ չունի մեր իրականության հետ ծրագիրը որը նախորդ 2019-ի ծրագիրի նման թղթի վրա մի բան է գրված կյանքում այլ բան է արվում բայց այնու ամենայնիվ պետք է մասնակցել ստին, ամենը, այս ցուցտին, որբեսի քողազերցել ամենը, որը կապունի այս կառավարության հետ։ Իդեպ կառավարության ջատագովներից մեկը Սամվել Բաբայանը 2020 թվականի նոեմբերի 10-ին գրել է, շտապելով կառավարություն փորձեցի կանխել ազգային աղետը խաթարել դավաճանական դորդ ընթացը։ Մենք անճնոգ ամիսներին ասել ենք եւ հիմա էլ համոզված ենք։